Հայաստանում Եվրամիության դիտորդների տեղակայումը Մոսկվան և Թեհրանը դիտարկում են որպես վտանգ։ Ռուսաստանը կոշտ գնահատականներ է հնչեցրել նոր առաքելության գործողման վերաբերյալ։ Յուրաքանչյուր գործողություն, որը կարող է վտանգի տպավորություն թողնել կամ առաջացնել, դու պարտավոր ես քո գործընկերոջ հետ խոսես։ Պատկերացնու՞մ եք հարաբերությունները շարունակական փչանան հիմա էլ Իրանի հետ։ Մենք ինչ ենք անել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտավոր են իրենց քայլերը նվազագույնը թե տեղյակ պահեն, թե համաձայնացնեն, թե գան ինչ-որ կլոր սեղանի, հիմնականն երկու պետության հետ, ում ձեռնատու է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության գոյությունը, դա Ռուսաստանը և Իրանն է։ Մոսկվայի արձագանքը կոնկրետ զգուշացում է Երևանին, ասում է այլընտրանքային նախագծեր խմբի համահիմնադիրը։ Վահե Հովանիսյանը տարակուսած է, ինչու պատշաճ արձագանք չկա Երևանից։ Նստել են ընտանիքով, թե են խմբան, ոչ մեկ այդ մարդկանց չի բացատրում, ինչ ասեց Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Այն Ռուսաստանի, որի խաղապահ զորքը կանգնած է Սուր Ղարաբաղում, որ ընդեր չլինի ցեղասպանություն։ Այն Ռուսաստանի, որի զորքը կանգնած է Գյումրիում, որպեսզի Թուրքիային զսպող ազդեցություն ունենա։ Ինչ կփոխեն եվրոպացի դիտորդները Հայաստանում։ Աբովյանը հիշեցնում է առաջին խումբը մոտ 2 ամիս այստեղ էր, բայց ոչ մի կերպ չզսպեց Բաքվի ոչ սադրիչ ռետորաբանությունը, ոչ էլ ագրեսիվ քաղաքականությունը։ Առաքելությունում ներկայացրած պետությունները, հա տվյալ դեպքում Եվրոպան, եվրոպական տարբեր, արդեն կներեք, 100 անգամից ավել ֆիքսել են, որ հա օկուպացրել է Հայաստանի տարածքը, որ հա ինքը ագրեսիվ, խոսքը Ադրբեջանի մասին, ագրեսիվ է, բայց դրա այդ մեկտեղ զուգահեռ ավելացնում են 4 անգամ այդ բռնապետ Ադրբեջանից գազի եւ նավթի մատակարարումը, սա ռեալ պոլիտիկա։ Դիտորդների ներկայությունը Հայաստանի համար միայն աշխարհակահաղական խնդիրների պատճառ է դառնալու, համոզված է Աբովյանը։ Հայաստանի Հանրապետությունը հրավիրում է տարածաշրջան մի միավորի աշխարհակահաղական կամ միավորների մի գումարացի, որը ակնհայտորեն ներկա աշխարհակահաղական իրավիճակում թշնամի է, դե յուրե Հայաստանի Հանրապետության դաշնակցի և դե ֆակտո թշնամի է, մեկ այլ դաշնակցի, Իրանի մասին է խոսքը գնում, հրավիրում է տարածաշրջան։ Իրանը 2 տարի իրա զենք, զինամթերք, զորքով, ամեն ինչով իրա սահմանը, ոչ թե մեզ է զենք, զինամթերք տալի, այլ հանում է 150 000 հոգի մարդ իրա սահմանի բերան, որ հանկարծ Ադրբեջանը չհարվացի։ Ինքը հանում է զորքին, մեկ էլ մենք բերում ենք Իրանի սահմանի բերան այն պետության ներկայացուցիչներին, որոնք ուղղակի 2 օր առաջ սպառնում էին Իրանին։ Հայաստանը պետք է ձգտի առավելագույնս դաշնակցային հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, հավասարակշռություն պահելով նաև արևմտյան ուժային կենտրոնների հետ։ Մինչդեռ շատ փորձագետների համար հասկանալի չէ, Երևանն այսօր որ կողմ է ուղում քաղաքական սլաքները։ Եթե նկատել եք, վերջի կես տարին անդադար 29800 կիլոմետր քառակուսի կիլոմետրի բանաձևն է ասում ինքնիշխանության։ Սա մենք վերածելու ենք Հայաստան, Ռուսաստան արևմուտք 29800 կիլոմետրից պոլիգոնի, մարտադաշտի։ Վերջում գալու է մի պահ, եւ մենք ոչ մեկին պետք չենք լինելու։ Ոչ արևմուտքի համար ենք նելու վստահելի գործընկեր, ոչ Ռուսաստանի, ոչ մեկ մեր հետ գլուխ չի դնելու, մենք նալու ենք մենակ 2 ռեալ շնամու առաջ։ Հայաստանը չի հրաժարվել Ադրբեջանի հետ սահմանին հապ կառակելություն տեղակայելուց, հայտարարել է Ռուսաստանում Հայաստանի դեսպանը։ Վաղար Շաքարությունյանը հերքել է նաև լուրեր, նստ որոնց Փաշինյանը պատրաստվում է դադարեցնել Հայաստանի անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Ավելի վաղ Միացյալ Նահանգներն արձագանքել էր Ռուսաստանին։ Պետքարտուղարությունը հայտարարել էր, որ Վաշինգտոնը հավատարիմ է Հայաստան-Ադրբեջան խաղաղ բանակցություններին և ողջունում է Եվրամիության ջանքերը տարածաշրջանում վստահություն ձևավորելու և Երևան-Բաքու ուղիղ երկխոսության համար նպաստավոր միջավայր ապահովելու ուղղությամբ։ Պետ դեպի ներկայացուցիչը նշել է, որ նահանգները շարունակելու է սերտորեն գործակցել բոլոր գործընկերների հետ։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։